Ես կարծում եմ, որ հրամանատարները ուղղակի գյուղերից բռնած բերած, ես չգիտեմ, ինչ որ նարդը չիներ են, դες բերեմ տնում են այդտեղ, չգիտեմ ոնց բացատրեն մի խոսքով, բայց հավատում եմ մի խոսքով։ Հավատում եք երեք տեղի ունեցած այդ միջադեպի պաշտոնական վարկածին։ Հավատամ, չհավատամ, մեր ասելով չգիտեմ, ազս չեմ, ինչ ասեմ, լավ բան չեղավ։ Ըստ ձեզ ինչի հետևան կարող է լինել այս հոդը, որը հանդիսացավ հայաստանում։ Անուշադրության ուրիշ ինչի։ Չէ, տղաները մեղավոր չեն։ Ճիշտ ասած չէ։ Ըստ ձեզ ինչի հետևան կարող է լինել։ Չեմ գրա պատասխանել ձեր հարցեր, ուշ մարդու մոտից եք։ Պաշտոնականը չգիտեմ, բայց չեմ պատկերացնում, որ 5 լիտրից բենզինից կարող է այդպես բռնկում լինի, որ 15 հոգի միանգամից զոհվի։ Ուղղակի իմ մտած, իմ չափանիշներով բանը, ինչ-որ մի բան կա, որ մենք չգիտենք դեռ։ Այդ ինչ-որ ինդիվիդուալ բենզինը վերցրել, դատարկել են, հա, էլի բռնկում կլինի, բայց այդ ծավալի բռնկում, որ 15 հոգի միանգամից էլի ժովեն, ես ուղղակի որպես սովորական քաղաքացի մահկանացու չեմ պատկերացնում, չնայած ես արտադրության մեջ եմ միշտ աշխատել, ինչ-որ բաներ տեսել եմ, բայց չգիտեմ, էլի ես չեմ կարող, ադեկվատ չեմ այդ հարցում, բայց իմ պատկերացումներով, որ դա ինչ-որ իմ բան կա, էլի, որ դեռ հետո կպարզվի, թե չի պարզվի, դա պարզ է, միշտ էլ վերջում չի պարզվում, ասում են, հետո 50 գնում այլ է, շատ տարալիցում է, ինչ ա լինում։ Հավատում եք երեք տեղ ունեցած այդ միջադեպի պաշտոնական վարկածին։ Չգիտեմ։ Ես տեղյակ չեմ, այսօր նոր Մոսկվայից թռել եմ, ես ոչ բանից խաբար չեմ։ Ներեք էլ։ Իսկ ես ձեզ ինչի հետևանքով կարող է այդ հրդեհը տեղ ունենալ։ Չեմ կարող ասել, ինչ պետք է անենք այդ։ Դուք ինչ եք առաջարկում։ Մարդիկ կան, որ մտածում են, կարող է լրիվ այլ պատճառներ եղած լինեն։ Առայժմ դրան ենք հավատում։ Համբուտության չէ։ Չէ։ Ինչի հետևանք կարող է։ Ես կարծիքն եմ ուզում։ Ես ձեզ ասեմ, համբուտության կարծիքը կարող լինի խալատնես, հայերեն ոնց է։ Բայց հավատում եք, որ ինչ-որ մեկը վառարան բենզին է լցրել դրա հետևանքով։ Օրինակ վարչապետը երեք կառավարության նիստում ծավալուն ելույթ ունեցավ, որ այդ մասին էր խոսում, որ ինչ-որ մեկը չէ, սպանելից մեկը բենզին է լցրել, որի հետևանքով այդ ամեն ինչն է տեղի ունեցել։ Կան կարծիքներ, որ ասում են ինչ-որ դիվերսիա է եղել, կամ չգիտեմ, նմանատիպ ինչ-որ բան է։ Հավատում եք թե ոչ։ Երևի թե պետք է սպասեմ, որ հավատամ կամ թե չէ, թե չէ, այտենց երևի թե մի քիչ հեքիաթային է, հա։ Դուք հավատում եք երեք տեղի ունեցած այդ միջադեպի պաշտոնական վարկածին, թե ինչի հետևանք է։ Եթե պաշտոնական ձևով հայտարարում են, ուրեմն հավատում եմ։ Ինչ դիտավորություն պետք է լիներ։ Այսինքն հավատում եք, որ վառարան ինչ-որ բենզին են լցրել, որի հետևանքով այդ հարցերը առաջացել։ Բայց կարելի է անմիջապես այնպեսի սուտ ասել, որ ժողովրդին մոլորեցնել։ Մտածում եմ, որ այո, պատահականություն է, ավելի շուտ անզգուշության հետևանք, որ այսօր դժբախտաբար խաղաղ պայմաններում մենք գործում ենք նորից 15 երիտասարդների և 15 ընտանիք նորից դժբախտացնում։ Հավատում եմ, բայց թե չես կարող ասել, կարող է և նրբություններ լինեն, որոնք դեռ չեն բացահայտված։ Շատ հավանական է, որովհետև լնոր է, դեպքերը պետք է հետազոտվեն, այդ քնչական մարմինները կարողանան իրենց խոսքը ասել, բայց համենայնդպես շատ մեծ ողբերգությունը մեր ազգի համար շատ ենք տեսել, դա արդեն են, որ ասում է գերազանցից ամեն ինչին խաղաղ պայմաններ։ Հավատում եք երեք տեղ ունեցած այդ միջադեպի պաշտոնական վարկածին։ Ճիշտ ասած, հիմքեր չունեմ չհավատալու և կարծում եմ, որ ամենայն օբյեկտիվությամբ կբացահայտի, որտեղ ամեն ինչ հանրության աչքի առաջ է կատարվում, որևէ բան կոչել անհնարին կլինի, թեպետև չեմ բացառում, եթե նախաքննության վերջնական արդյունքը մենք չենք տեսել, ցանկացած բան հնարավոր է, որ տեղի ունեցած լինի, մանավանդ որ հիմա ագրեսիվ քաղաքականություն են իրականացում Հայաստանի Հանրապետության դեմ,
մեր այսպես կոչված հարևանները։ Իսկ նման իրավիճակում իշխանության վարկագիծը ինչպես կնորոշեք։ Դե նախ հապճեպ որևէ էմոցիոնալ գործողություններ չպետք է կատարվեն, շատ ստապ սար դատողությամբ պետք է հետաքննություն անցկացնեն, բոլոր մեղավորները խստի պետք է պատժվեն, եւ այդ բացերը, որոնք որ հիմա կան, կանխավ պետք է ամենուրեք լուծվեն, հանգուցարուծվեն Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում, եւ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պետք է վերանայի զորքի բնակության պայմանները, եւ իմ կարծիքով այդպիսի զանգվածային բնակության զորանոցների ժամանակն անցել է, մանավանդ այսպիսի գերճշգրիտ սպառազինություններով դարաշրջանում 5-րդ սերնդի պատերազմների։ Դե առավելագույնը 5 հոգանոց փոքր սրահներ պետք է լինեն, որոնք որ անգամ վառարանային ջերմությունը չի պահանջվի, ինչ է դրանից գնում, որ ասենք ինչ-որ էլեկտրական արևային կայան լինի փոքր եւ ջերմությունը այդպես ապահովեն։ Ժամանակակից բազմաթիվ լուծումներ կա, որ կարելի է տալ, մանավանդ ահռելի քանակությամբ ֆինանսական միջոցներ են ամեն տարի հատկացվում զինված ուժերին, այս տարվա բյուջեն էլ աննախադեպ է Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքում։